ገነት መጽላ አ ክርስቲያን ጦር Niente, non mi esce da campo a star con me. Simonien. Mes grele, erravor. Բնունիս գիտես վախինակ գինովցյանը նա ցանկանում է շնորհավորել Ռուսաստանում մասնավորապես Տոմսկ քաղաքում բնակվող իր թորնիկ Վազգենչիկին ծննդյան 3-րդ տարեդարձի կապակցությամբ ցանկանալով Վազգենչիկին նորանոր հաջողություններ եւ ձեռքբերումներ անսահման սեր եւ հարգանք ծնողների կողմից եւ գիտեք ցանկանալով շնորհավորել Վազգենչիկին մենք շուտով կլսենք մի կատարում որը նրա պապիկի կողմից բավականաչափ սիրված է սակայն մինչ այդ անցնենք մեր հաջորդ շնորհավորանքին մեզ գրել է Հորոմ գյուղից Վազգենչիկի նորակույրը նրա ունը Այծևնիկ է Այծևնիկը շնորհավորում է Վազգենչիկին եւ ցանկանում շուտապույտ միավորում պապիկի հետ չէ որ պապիկը այդքան սիրում է նրան Թերևս Վազգենչիկի պատվին կլսենք այն կատարումը որը ցանկացել է պապիկը իսկ մինչ այդ անցնենք հաջորդ նամակին Merry Christmas and Happy New Year ցավոք Ոչ նոր տարի է, ոչ էլ հասցեատեր ունի այս նամակը, այդ իսկ պատճառով անցնենք մյուս բարեմաղթանքներին։ Oh my god. Hello there, my love. What the hell? Oh no. Նամակներ զիկար։ Թերևս այս նամակը մեզ գրել են Գերմանիայի կխնդրեմ հուսել որ գյուղից չեն կարողանում հուսել ինձ թե որ գյուղից այդ իսկ պատճառով այս պապյան հոստովանությունը մենք կթողնենք մի կողմում քանի որ դա չի բռնում մեր Վազգենչիկի համար նախատեսված երկին այստեղ ինձ ասում են որ այո պապյանը ասում է ձեզ մոտավոր Երևանից Գյումրեցի Արթուրն է գրում հլա Ով ասում Արտուրը Արտուրի նամակը կարդա պապյան Արտուրն է պապյան մեզ գրում Գյումրիից եւ ցանկանում է ողջունել իր բոլոր հետևորդներին ընկերներին եւ ուղղակի կարդացողներին Արտուրի ցանկացած երգը մենք ճունենք մեր երգացանկում եւ քանի որ հաղորդման ռեժիսոր Թերեզա Չիկաթոկվաճյանը չի կարողացել այդ կատարումը գտնել YouTube-ում այդ պատճառով մենք կլսենք դա մեր հաջորդ հաղորդմանը այս նկարը ինձ հիշացնում է հեռավոր 1894-րդ թվականը երբ այս երկու տեկինները եւ այս երիտասարդը երբ է կադրի մեջ հա այս երիտասարդը տակավին արդեն ծերունի եւ այս երկու տեկինները ցանկանալով հավերժանալ իրենց այս պատմական իրադարձության ժամանակ լուսանկարվեցին եւ ձեկարից պարզ երևում է որ շուտով անձրև է գալու իդեպ նաեւ Երևանում երկ դնելու դախ այդ իսկ պատճառով սպասեցինք Վազգենչիկի պապիկին եւ մի փոքր երաշտական դաթարից հետո կրկին կվերադառնանք իսկ մեզ համար այսօր երգում է Amber This is your night Joke.
Մի կարդա նամակներս։ Հաջորդ Ռոբերտ։ Հայ, մի դոպը, կարամ այս ընթացքում կոմենտները կարդամ։ Դավայ։ Դակ, Արամ Հովանիսյանն է գրում, ոնց ես Ռոբ ջան։ Չգիտեմ ովամ, ասա լավ, լավ ջան։ Լավ ջան, դու։ Վիկտորիա Մանուկյանն է գրում, ստեղ կարամ նամակ գրեմ կարդակը տեղ։ Դավայ։ Մանյա Սարգսյան, Ռոբի ավելի հետաքրքիր բան չկա նայելու։ Արտուր Պապենի կոմենտը կարդացրենք։ Մանյա Սարգսյան, ասա բա ուղարկեմ, յա։ Այդ թող աշխատեմ, յա։ Արմինե Լունա Այվազյան, Ռոբ, չը։ Արմինե Հովանիսյան, ողջունում եմ ձեզ հաղորդաշարը, հարգարժան Ռոբ, ձեր հաղորդաշարը ձեզ։ Մեր Թարոյանը երաշխիքն է ուղարկել հավեսով։ Հայկազ Մկրտչյան, ապե, քո լայվերը հավաքականի խաղերից հավեսով եմ նայում։ Գրում եմ ես Արտուրը Ավանեսով։ Այս մյուս Արտուրն էլ Երևանից, ողջունում է գյումրեցի Արտուրին և խնդրում եմ փոխանցել 5000 դրամը։ Արքան, ասա ես կփոխանցեմ։ Մեզ դիտում են 21 հոգի, շող պարապենք, մեր նում 22-ով։ Դու իմ հերուստա դիտողնեին, չինա, մի պճացրա։ Իմա հաղորդաշարի մասին մտա։ Մենք վերադարձանք երաշտական դաթարից հետո, և մեզ գրել է Խարտիկին Խալաֆյանը, նա շնորավորում է ուսուցչուհի Թերեզա Թոքմաջյանին, ինչ ուսուցչուհի, իր աշակերտուհի Թերեզա Թոքմաջյանին, անցած տարեդարձան տոների կապակցությամբ, և ցանկանում, որ իր մշտուրախ աղջիկը քայլի կյանքի ճամփաներով ուրախ և զվարթ, և թող նրա զնգուն ծիծաղը ուրախացնի բոլորին։ Ես նույնպես շնորհավորում եմ Տերեզային, որի ծնունդը հունիսին էր, և ցանկանում նրան կյանքում հասնել բազում բարձունքների։ Այստեղ ևս մեկ շնորհավորանք կա, որը մեզ գրել են հեռավոր Միխայելով կա գյուղից, և ցանկանում են շնորհավորել Ռուսաստանում ապրող իրենց բարեկամ Անյուտային և Վոլոդյային տատիկն ու պապիկը, որոնց չգիտեմ ինչպես հասցրել են Միխայելովկա գյուղ կյանքի շատ անսպասելի ուղիները, և ցանկանում են երեխայի պատվին հնչեցնել Ռուկի Վերխից որևից է մի կատարում։ Մենք անպայման կլսենք Ռուկի Վերխ, եթե կարողանանք գտնել ու իհարկե։ Ռուկի Վերխի կատարումներից մենք կլսենք քանզին, այստեղ մենք ունենք ևս մեկ նամակ։ Այս ինչ շատ են յամ-յամի բացիկները այստեղ, հավանաբար այնտեղից են մեզ գրում մեր հեռուստադիտողները, և մեզ գրել է, չգիտեմ ինչ գործ ունի յամ-յամը Դպրևանք գյուղում, բայց հավանաբար այնտեղից էլ են հաճախում յամ-յամ։ Դպրևան գյուղից մեզ գրել է Չինարի տատիկը ողջունում է իր ազնիվ թորնիկին, ով ապրում է Ռուսաստանի Վիտեբսկ քաղաքում, և ցանկանում է, որպեսզի իր աղջիկը մեծանա առողջ, երջանիկ և գտնի իր կյանքի սերը, չէ որ նա արդեն 76 տարեկան է։ Նա նույնպես ցանկացել է լսել Ռուկի Վերխ, հավանաբար իր թորնուհու սիրած երգերից մեկն է։ Ինձ այստեղ հուշում է մեր ռեժիսորը, և ես կխնդրեմ մեկ րոպե ուշադրությամբ լսենք նրան, այո։ Հովհաննես Բարսեղյանը հարցնում է, ապեր ինչ ես ծխել։ Հովհաննես Բարսեղյանը,
Հետո կկարդամ, լավ։ Լավ։ Այս վերջերս Արսենն էր եկել Չեխիայից, բայց այդ մասին հաջորդ անգամ։ Հաջորդ բացիկով պատկերված է հեծանիվ քշող աղջիկ կաբլուկներով։ Ռոբ, լրջով մի հատ կոմենթ ունենք, կնայես։ Կներեք։ Մեզ գրել են Շնորհակալ ենք, անսահման շնորհակալ ենք Մարիամից Ֆրանգուլյան, մենք չենք մտածում, որ մենք ունենանք այսպիսի արձագանք, և ես անգամ մի բան մոռացա այս հիանալի աղջկան հեծանիվ քշող։ Դե ինչ, հաջորդ նամակին անցնենք, գրողը տանի այստեղ տղա է հեծանիվ քշող, ես ինչ եք անարվում։ Եվ անցնելով հաջորդ նամակին, այստեղ պատկերված են գրեթե բոլոր արժեքները, որոնք ներկայացնում են Եվրոպան, Եվրոպայի դրոշը և այն աստղերը, որոնք այդ կապույտ դրոշի վրա պատկերված են։ Սակայն դա չի խանգարում, որպեսզի այդ նամակը լինի գրված մեզ Միջնատուն գյուղից։ Միջնատուն գյուղից մեզ գրել է գյուղապետը։ Գյուղապետը ցանկանում է շնորհավորել բոլոր միջնատունցիներին գյուղի օրվա կապակցությամբ։ Եվ ցանկանում է նույնպես լսել Լուկի վեր։ Հավանաբար նրանք գյուղի ակումբում այդ երգը շատ են սիրում։ Եվ Բրյուսելից մեզ ուղարկել են այդ հետաքրքիր երիտասարդին, այստեղ չկա ոչինչ գրված, բայց հավանաբար ինչ-որ բան նկատի ունեն։ Այդ իսկ կապակցությամբ ես կխնդրեմ փոքրիկ երաժշտական դատար, որպեսզի կարողանանք հետ գալ այս հարվածից հետո։ Եվ Ռուկի վեր։ Ой. Думал, что ты ждала меня, что же ты сделала? Я ж тебя так любил, а теперь потерял тебя. А он тебя целует, говорит, что любит, ночами обнимает, сердце прижимает. Թերևս Ռուկի վերխի այս կատարումը բոլորին հիասթափեցրեց, և շատերը լքեցին իրենց էկրանները, բայց մենք շարունակում ենք մեր եթերը, և երաժշտական փոստարկղի հաջորդ նամակները կընթերցենք գրողը տանի Սովա։ Հայկը Սիմոնյան ասում է, որ իրան բլոգ անես, թե չէ կկոմենթի։ Հայկը Սիմոնյան, Հայկո, մի խանգարը, չես ուզում նայես մի նայի, գնա գմեք նայի, չգիտեմ, գնա պատվալում կալյան ծխի, գոշ չունես մեր հետ, վայ։ Պետ չէ։ Նա զեց են անում, որ… Մեզ գրել են Կաքավասար գյուղից, Կաքավասարից Սիրանուշ տատիկը և Արեք պապիկը ողջունում են իրենց թորնիկ
Ամալիային, որը սովորում է Երևանում։ Ամալիան այստեղ գրված է, որ ծնվել է սեպտեմբերի 1-ին, դա շատ խորհրդանշական օր է։ Այդ օրը գիտության և դպրության և գիտելիքների օրն է։ Այդ իսկ պատճառով Ամալիային ցանկանում են բազում գիտելիքներ, կանանց ճանապարհ, հաջողություն ուսման մեջ և ցանկանում նվիրել սիրելի Ամալիային Հելենա Պապարիզուի My Number One կատարումը։ Հաջորդ նամակը ստացել ենք Եվրոպայի յուղից։ Նրանք ողջունում են Ջրարփի գյուղի բնակիչներին և նույնպես ցանկանում նրանց համար պատվիրել Հելենա Պապարիզու։ Այստեղ մենք ունենք բացի Մանչեսթերից, Անգլիա։ Հավանաբար այն ուղարկել է Աննան Հովանիսյան, սակայն այստեղ ոչինչ չկա գրված։ Աննա, եթե դու մեզ հիմա լսում ես, մենք քեզ կարոտում ենք։ Հաջորդ բացիկի վրա Մալագան է։ Իսպանական այս հրաշ քաղաքը, որտեղից Ֆարիդն է մեզ ուղարկել այս նամակը, գտնվում է Իսպանիայի, չեմ հիշում որ հատվածում, Սևիլյայի կողքնը, գիտեմ որ Սևիլյայի կողքնը, ունի հրաշալի ափեր, այո, հրաշալի ճարտարապետություն և մի իսկո, որը մնաց Մադրիդում։ Կարծես Իսպանիայի երեկո լինի այսօր մեզ մոտ։ Մարդկանց նադել ես անում, գնում են։ Մեզ մոտ կրկին Ֆարիդն է, չէ, Անդալուզիայից Ֆարիդը ցանկանում է ողջունել Թերեզային Չինը և ասել նրան, որ անկախ նրանից, թե ինչպիսի ազգային պատկանելություններ ունենա մարդ, նա պետք է մնա մարդ։ Եվ այսպես Հելենա Պապարիզու My Number One։ Ռոբ, քեզնով արդեն լուրջ հետաքրքրվում են Սովետաշենի հոգեբուժարանից։ Ես ասեմ, որ վաղեմի ծանոթություններ ունեմ Սևանում և նրանք ինձնից հույսը կդրել են։ Մի քանի հատ ունեմ, այդ ազորիշն է, չէ, ազորիշն է։ Հանա տա ներիս են է։ Հետ ասորուշն է։ Նավ սորում, հաջող։ Ասակ է եզրապակ ենք հաղորդում ու որսում է։ Եվ այս երջանիկ նոտայի վրա ցանկանում եմ մեր սեպտեմբեր 1-յան թողարկումը ավարտին հասցնել և շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր այսօր մեզ հետ էին, ովքեր չզլացան և մեզ մեկնաբանություն թողացին, ովքեր զայրացան և զարզանդեցին այս ամենի կապակցությամբ և հայտնեցին իրենց վրդովմունքը։ Գրողը ձեզ տանի, ես վստահ եմ, որ նրանք հիմա մեզ չեն դիտում, այդ պատճառով գրողը ձեզ տանի, շնորհակալություն, եթերում երաժշտական փոստար կրներ և ես Ռոբերտ Մարկոսյանը, հաջողություն։